Բարի երեկո, այսօր իմ հյուրը բեմադրիչ Ռուբեն Բաբայանն է, բարև ձեզ պարոն Բաբայան, ուրախ եմ ձեզ մեր տաղավարում տեսնել, նախ ուզում եմ շնորհավորել բոլորիս առաջին հանրապետության 101-րդ տարեդարձի կապակցությամբ և որպես սկիզբ պարոն Բաբայան, որն է ամենակարևոր խորհուրդը ձեզ համար։ Շնորհակալություն, ինձ էլ թույլ տվեք առաջից օգտվելով շնորհավորել բոլորին, ամենակարևոր խորհուրդը անկախ հանրապետություն, ամենակարևոր խորհուրդ համար երկու, քո առաջնեկը, և անկախ նրանից, թե այդ առաջնեկը ինչ կյանքի ապրել, ինչ ճակատագիրը ունեցել, մենք գիտենք ողբերգական, նա միևնույնն է մնում է առաջնեկը. Եվ… Որին թաքուն ամենաշատն են սիրում սովորաբար։ Եվ թակուն, և ոչ թակուն, բայց սիրում է շատ, որտև երևի առաջնեկի հետ կապում է շատ և շատ հույսեր ապագայի համար, և այլն, և այլն։ Նաև կարծում եմ, որ դա ընտանիքում էլ այդպես երկրորդ երեխան ունենալուց, դու երկրորդի հանդեպ գուցե մի քիչ ավելի ուշադիր ես, ավելի որպեսզի չկրկնես այն սխալները, որոնք արել ես ունենալով առաջին երեխան, մի քիչ ավելի հոգատար ես, քանի որ… Փորձառու ես նաև հասկանալով, որ մի գուցե առաջնեկին կորցրեցիր նաև քո, չեմ ասի անտարբերության, բայց ոչ այդքան հոգատար և ուշադիր լինելու պատճառով։ Իմ համար շատ մեծ նշանակություն ունի մայիսի 28-ը, մեր առաջին հանրապետության օրը, գուցե առաջ ընգնելով ասեմ, որ ես մի քիչ չեմ ընդունում առաջին, երկրորդ, երրորդ հանրապետություն հասկացողությունները, իմ համար կա առաջին և երկրորդ այսօրվա, որտև եթե մենք տարբերություն չենք դնում անկախ և ոչ անկախ հանրապետությունների միջև, գոնե համարակալելով, մենք տարբերություն չենք դնում թե ինչ ազատ երկիր, անկախ երկիրը և ինչն է, մի գուցե շատ բարեկեցիկ, բայց ոչ ազատ նշանակում է ոչ ինքնուրույն և սեփական ճակատագրի համար պատասխանատու երկիր։ Դուք տարբերություն չեք դնում առաջին, երկրորդ, երրորդը, բայց ամեն դեպքում տարբերություն դնելով, թույլ տվեք, երեխաների հետ համեմատեցիք, ընտանիքի հետ համեմատեցիք, առաջին զավակը, երկրորդ զավակը, երրորդ զավակը, երրորդ զավակին սովորաբար մենք շատ ենք, այսպես ասած, երես տալիս, և երբեմն, պարոն Բաբայան, թույլ տվեք ասել, ընտանիքում դա անցնում է վտանգավորության աստիճանը, մենք մեր երրորդ զավակին էլ, երրորդ հանրապետությանն էլ կարծես շատ ենք սկսել երես տալ, ավելի թեթև վերաբերել, մենք վտանգավորության սահմանը չենք անցել։ Ես կարծում եմ, մենք մեր վտանգավորության սահմանը գտնվում է միգուցե հասարակության ընկալման մեջ, թե ինչ է անկախ պետականություն։ Այո։ Եկեք անկեղծ խոսենք և գրանցենք, որ առաջին հանրապետության անկախությունը ինչ-որ տեղ մեզ պարտադրվեց, մենք չենք պայքարում ամենայն դեպս ժողովրդական լայն մասաներով այդ անկախության համար, մենք ավելի շատ պայքարում էինք մի ըստ մեզ շատ բարբարոս տիրոջից անցնելու մյուս պակաս, ինչպես մեզ թվում էր բարբարոս տիրոջ, ուրեմն թևի տակ։ Երկրորդ սովետական շրջանում կարծում եմ մատերի վրա կարելի հաշվել այն մարդկանց, որոնք իսկապես տարվել էին անկախ Հայաստանի գաղափարներով, մենք բոլորս գիտենք այդ մարդկանց անունները, Հազատիկյան, Պարուհի Հարիկյան, Ազատ Արշակյան, և այլն, կարող ենք շատ անուններ տալ հիմա, բայց էլի տեսեք, որ անկախ պետություն ունենալու գաղափարը այդ ժամանակ էլ չէր տիրում։ Բերեմ պարզ հասարակ մի օրինակ, հայ մտավորականությունը, որը իր երեխաներին տալիս է ռուսական դպրոց, ես ինքս ավարտել եմ ռուսական դպրոց, ի տարբերություն, ասենք թե Մերձբալթյան հանրապետությունների մտավորականությանը և Վրաստանի, և ինչ-որ տեղ նաև արևմտյան Ուկրաինայի, որոնք ավելի պատրաստ էին դեպի անկախություն։ Ես կարծում եմ, որ նաև այսօր
երբ լրանում է մոտավորապես 30 տարին, հա, շուտով մեր անկախության, հասարակության մեջ դեռ կարծում եմ, գուցե սխալվում եմ, դեռ այդքան էլ ճիշտ ընկալում չկա, թե ինչ անկախությունը, որտեղ վերջը երկրի անկախությունը դա յուրաքանչյուր մարդու անհատի անկախությունն է, երբ ինքը իր ճակատագիրը կապում է սեփական ուժերի հետ, երբ նա սկսում է այդ ճակատագիրը կապել որևէ անձի հետ, չի բացառվում, որ այդ անձը կամ այդ պետությունը սկսի ևս կապել իր ճակատագիրը ուրիշ պետության հետ. Սա շղթա է, և այդ շղթան պետք է կտրվի ամենասկզբում. Մենք պետք է դառնանք անկախ քաղաքացիների անկախ երկիր, որի քաղաքացիների, նկատում եմ, յուրաքանչյուրի ճակատագիրը, ճակատագիր կերտելը իր ձեռքերի մեջ է։ Մենք տվյալ դեպքում միշտ կապում ենք ղեկավարների հետ։ Մենք կապում ենք ղեկավարների հետ, մենք մեր լավ ապրելը միշտ կապում ենք ղեկավարների հետ, մենք մեր լավ կրթություն ստանալը միշտ կապում ենք ղեկավարների հետ, մենք մեր լավ դաստիարակությունը միշտ կապում ենք ղեկավարների հետ։ Ու ղեկավարացնեմ, եւ վատ ապրել, եւ վատ կրթությունը։ Այո, իրենք իրենց բաժին ունեն։ Իրենք լինելը եւս կապում ենք ղեկավարների հետ։ Իրենք բաժին ունեն, բայց ամենամեծ բաժին ինը մերն է։ Ես կարծում եմ, գիտեք, ինչքան մարդ ավելի կոնկրետ է գիտակցում սեփական դերը այս կյանքում, այդքան մեծացնում է անձնական պատասխանատվության բաժինը, ինչքան նա նվազեցնում է սեփական դերը, այդքան այդ բաժինը տալիս ուրեմն ղեկավարներին, ղեկավարներից շատ բան է կախված։ Կարծում եմ ղեկավարների ամենակարևոր գործառույթը, հա, ինչպես հիմա ընդունված ասել, դա սեփական օրինակն է։ Կյանքի, աշխատանքի, երկրի հանդեպ վերաբերմունք, որտեվ պարտադրաբար որևէ մեկին որևէ բան չես կարող սովորեցնել կամ պարտադրել, կներեք ես տավտալոգիայի համար, օրենքի շրջանակներում հնարավոր չէ, եթե մարդ ինքը չուզենա այդպիսին լինել, բայց դու կարող ես օրինակ ծառայել, և օրինակ ծառայել այնքանով, և օրինակներ բերել նաև քո խոսքով, քո գործողություններով, քո գործով, և ոչ միայն քո խոսքով, քո գործով, նաև բերել օրինակ, թե ինչպես մարդիկ օրինական ճանապարհով, օրինավոր լինելով հասել են որոշակի դիրքերի, այսպես ասենք, որ կարգին մարդ լինելը, ազնիվ մարդ լինելը շահեկան է։ Այսա շատ կարևոր է, որտեվ եկեք անկեղծ խոսենք, մեր մտածողության մեջ և արդարացի նստած է այս, չեմ ասի վերջին 30, երևի 100 կամ 200 տարվա պատմություն, նստած է կուրտ ձևով այս գաղափարը, ազնիվ լինելը շահեկան չէ։ Այո։ Շահ չբերող հատկություն է։ Ազնիվ լինելով չես կարող հարստանալ։ Միանշանակ։ Իսկ մթնոլորտի ձևավորման համար ով է պատասխանատու, թիվ 1 պատասխանատուն, ով է երկրում մթնոլորտի ձևավորման համար։ Այսօր բաժանարար գծեր են և Հայաստանի ներսում, և Հայաստանցի Ղարաբաղցի, և Սփյուռքահայերի, և Հայաստանի Հանրապետությունում ապրող մեր քաղաքացիների միջև, այդ բաժանարար գծերը ով պետք է վերացնի, ով պետք է երկրում սիրո և համերաշխության, իրական սիրո և համերաշխության մտնող ստեղծի։ Ասեմ, լավ հարց եք տալիս, գիտեք, ամեն մեկը ունի իր անցնելու ճանապարհը, քաղաքական ուժերը ստեղծում են բաժանարար ուժեր, բաժանարար գծեր հեշտ կառավարելու համար, կարծում եմ, այո, և ընդհանրապես այսպես ավելի պարզ է, իսկ իրականում պարզունակ է, հա, իմն է, իմը չի, ուրիշինն է և պարզ է, իմը չի, այն կողմն է, ուրեմն բոլոր բացասական հատկությունները միանգամից վերագրում են, իմն է, այստեղ միայն ուրեմն դրականն է, և այս պարագայով մենք շատ պարզունակ ենք նայում մարդուն, անցավ իմ կողմ դարձավ լավը, այո, շատ պարզունակ ենք նայում մարդուն, չկան իդեալական մարդիկ, չկան սատանաներ և չկան հրեշտակներ, մարդկանց մենք պետք է գնահատենք ոչ թե սենց ասեն, որ կողմում է նա գտնվում, այլ ինչ է նա անում, բայց սա ինչ վերաբերվում է քաղաքական ուժերից, ցավոք սրտի մեր կյանքը շատ է քաղաքականացված, մենք ամեն պարագայում փորձում ենք ամեն ինչ չափել քաղաքականության չափանիշներով, որոնք վատ է, որոնք պարզունակ են, շատ մեծ դեր ունի կատարելու մտավորականությունը, կամուրջներ կառուցում է մտավորականը, միանշանակ, եթե մտավորականը լռում է կամ փորձում է անցնել այս կամ այն ճամբար,
նա մենք ասած դաթարում է մտավորական լինելուց, որտեղ նա իր վրա ի վերուս դրված ամենակարևոր խնդիրը կամուրջներ կառուցել, հանդուրժողականություն կառուցել, ապացուցել, որ աշխարհը բազմագույն է, որ մենք տարբեր ենք եւ դա լավ է, այլ ոչ թե վատ է։ Այսօր կառուցում են այդ կամուրջները։ Ես դժվարանում եմ ասել բոլորի հանդեպ, որտեվ նոր օգտագործեցի այդ տերմինը, հա, մտավորականություն, բայց իհարկե մտավորականություն չի լինում, լինում են առանձին մտավորականներ։ Ես միշտ ասել եմ, հիմա կկրկնեմ եւ հավատացեք, որ ասում եմ շատ անկեղծ։ Ես սեփական մեղավորությունն եմ զգում հասարակության այս ագրեսիվ վիճակի համար, ուրեմն ես էլ ինչ որտեղ գուցե եւ շատ մեծ տեղ թերի եմ եղել իմ կոչման մեջ։ Իսկ ամենամեծ մեղքի բաժինը վստահաբար ունի իշխանությունը եւ ընդդիմությունը։ Ես կարծում եմ իշխանությունը ունի միշտ ավելի մեծ մեղքի բաժին, որտեղ նա իշխանությունը, անկախ նրանից ով է այսօր իշխանությունը։ Մի անգամ առիթ եմ ունեցել ասել, բանավեճ էր գնում թուրքերի հետ մի քանի տարի առաջ Թուրքիայում, եւ որպես հակափաստարկ իրենք բերում էին, որ հայերն են որոշակի քանակությամբ թուրքերին կոտորել եւ այլն եւ այլն, ասի մի գուցե, բայց իշխանությունը եղել է թուրքերի ձեռքը, եւ եթե նա չի կարողացել պաշտպանել իր քաղաքացիներին անկախ ազգությունից, դա իր մեղավորությունն է։ Ավելին ասեմ, երբ մենք ասում ենք իշխանություն, մենք ենթադրում ենք, նախ իշխանություն բառը չեմ սիրում, անկեղծ ասած, ադմինիստրացիա բառը, չասենք կառավարող ուժ, չէ, որտեղ համարում եմ իրական իշխանությունը, կամ իշխանությունը ժողովրդին, չէ, իշխանությունը մարդուն է, յուրաքանչյուրի, ինչ է նշանակում իշխանություն, նշանակում է ուժ, ուժը միշտ ավելի հանդուրժող է, որովհետև դա ուժի հատկանիշն է, դասական իմաստով իհարկե, ուժը գորգորալու կարիք չունի, ուժը բռունցքը խփելու սեղանին կարիք չունի, որտեղ նա կարող է, որտեղ նա ուժեղ է։ Բայց վստահ եմ, դուք այս ամիսների ընթացքում գորգորոցներ լսել եք բազմաթիվ։ Բազմաթիվ ես գորգորոցներ եմ լսել, չեմ կարծում, որ դա ուժի արտահայտչական միջոց է։ Ինչի արտահայտչամիջոցն է այդ դեպքում։ Ես կարծում եմ, որ երբ է իշխանությունը գոռում, պարոն Բաբայան, երբ չի հասկանում, որ նա դարել է իշխանություն, երբ մնում է դեռ ընդդիմության կարգավիճակում, այո, ես կարծում եմ, բացարձակապես դրա կարիք չկա, ընդորում դրա կարիք չկա երբեք, կներեք, ես պարզապես աշխատում եմ տիկնիկային թատրոնում եւ երեխաների հետ, գործն եմ մանկավարժական մի շատ պարզ կա կանոն, շատ հեռու չէ քաղաքականությունը, երեխայի վրա չի կարելի գորգորել, երեխայի ուղեղը անջատվում է, եւ նա չի լսում, նա կարող է վախենալ դեր գորոցից, նա կարող է պարզապես անջատվել, հակառակ գործողություններ անել, եւ նա մեղավոր չի, որտեւ մարդու ուղեղը գորոց չի ընդունում, ուղեղը ստեղծված է նորմալ բանական խոսք, ինչ անել երեխայի հետ, դասիրակել երեխայի հետ նորմալ խոսել, եւ ամենակարևորը չվիրավորել եւ համարել, որ նա քո երեխան է առաջինը, նա եւս մարդ է բոլոր իրավունքներով եւ նա ապագա քեզ նայողն է։ Պարոն Բաբան, ինչու ամեն դեպքում երկրում չհաստատվեց այն սիրո եւ համերաշխության մթնոլորտը, որը դրոշակ էր դարձել մեկ տարի առաջ այս օրերին, ինչու մենք այս մեկ տարվա ընթացքում բազմաթիվ բաժանարար գծերի ականատես եղանք, մենք ականատես եղանք սևերի եւ սպիտակների, մենք բազմաթիվ գորգորոցների ականատես եղանք, ինչու իսկապես հասարակությունը, հասարակության մեջ համերաշխություն տեղի չի ունեցավ։ Ասեմ, որ կողմեր մեղավոր, ես կարծեմ բոլորն են մեղավոր, որովհետեւ շատ հեշտ է, մենք ընդհանրապես սովորություն ունենք ասել, հա, մենք անմեղ ենք, մեզնից դուրս, բոլոր մեղավորները մեզնից դուրս են, այո, արդյոք համերաշխության, սիրո խոսքերը, նրանք դարձան մի սուարյուն մեր համար, թե մենք դա ընդունեցինք որպես ինչ-որ լոզունգ, հա, դա ծիբաո,
չիներեն ասաց եւ առաջարարեցինք դրանով համեր աշխությով ու սիրո մտնոլորտին հասնել այդքան հեշտ բան չի իհարկե եւ դա ներքին process է երբ մենք բոլորս մարդ ենք մենք բոլորս ունենում ենք ագրեսիվ իմպուլսներ բայց մարդ ենք մենք այդքանով ինչքանով կարողանում ենք դա զսպել ինչքանով կարողանում ենք հասկանալ որ մեր ագրեսիան բումերանգի պես կանդրադառնա եւս ագրեսիայով եւ միգուցե պորտկումը զսպելու այդ ուժը որի մասին ավելի շատ կարեւոր է պետք է փորձել դա կիրառել Եթե պետք է փորձել իսկապես սիրել, ոչ թե կոչ անել սիրել, այլ իրականում սիրել, դա էլ է շատ դժվար։ Առավել եւս դժվար է սիրել թշնամուտ, բայց եթե մենք ասում ենք, որ մենք առաջին քրիստոնյա ազգ ենք, ապա այնտեղ հենց դրա մասին է խոսքը գնում, որ դու պետք է բոլորին սիրես, ինչպես ինքդ քեզ, այլ ոչ թե բաժանես, այս սա ենթակա է սիրո, իսկ սա չէ։ Եվ մարդկանց դատելու մասին Հա, եթե կարելի երկու խոսք, կարծում եմ ոչ ոք մարդկայնորեն բարոյապես իրանք չին ուրիշին դատելու։ Առարկների համար կամ Մեր ամենասիրած գործն է դա, դատելը։ Այո, ընդ որում բոլոր կողմերից է դատարան լինելը, այո։ Բոլոր կողմերից է դա սիրված, նայեք ով է եկել, նայեք ով է գնացել, նայեք ով է պատրաստում վերադառնալ, նայեք ով չի պատրաստում վերադառնալ եւ այլն, եւ այլն, եւ այլն։ Կոնկրետ գործողությունների համար կա դատա իրավական համակարգ, բայց մարդուն դատել բարոյապես որևէ մեկը իրավունքին կարող ես դատել միայն ինքդ քեզ, որտեղ դու անսխալական ես։ Դա էլ ամենաքիչն ենք սիրում։ Ինքներս դա ընդհանրապես չենք սիրում, որովհետև իրականում դա իհարկե այդքան էլ սիրելու բան չէ, դժվար բան է, բայց դա պարտադիր պայման է, եթե դու ուզում ես մարդ դառնաս։ Հակառակ դեպքում դու մշտապես ման ես գալու թշնամիներ։ Այսօր այստեղ, վաղ այնտեղ, վաղը չի միսօր քեզ էլի մատով ցույց կտամ որևէ թշնամի, այս ազգը, այս պետությունը, այս հարևանը, այս կուսակցությունը, թշնամիներ, դրանք չեն հանգստացնում քո հոգին, նրանք բարություն չեն տալիս։ Վերջին շրջանում թշնամիների այս անվերջ անհագուր ցանկությունը գտնել նաև Արցախում, պարոն Բաբայան։ Կրկին սրվել է այդ հայաստանցի Ղարաբաղցի բաժանումը, դավադիր պատերազմի մասին է խոսք գնում, ինչ որ տարածքներ հանձնելու եւ հերահար փոխհրաձգություն է տեղի ունենում Արցախի եւ Հայաստանի իշխանությունների միջեւ։ Արդյոք մենք գիտակցում ենք, որ մենք կարող ենք այդ մատնանշածս վտանգավոր գիծ անցնել։ Իրեք ինչ կա, այնքան թեթև ենք սկսել խոսել սրա մասին, այնքան թեթև ենք սկսել խոսել արցախցիների մասին, Արցախի մասին, պատերազմի մասին, տարածքներ հանձնելու մասին, կենցաղային խոսակցություն է գրեթե դարձել։ Որտեվ ցավոք սրտի կենցաղային խոսակցունից եկավ։ Ընդհանրապես մենք խառնում ենք երկու բան, հա՞, կենցաղային խոսակցություն եւ իրական քաղաքականություն։ Ֆրանսիացիները ու բելգիացիները իրար չեն սիրում։ Մենք շատ համերաշխ ապրում են երկու երկրներն էլ։ Կենցաղայինը չպետք է դառնա մտածողություն առավել եւս պետական քարոշություն կամ ես ընդհանրապես ես սա վերաբերում է բոլորին միանշանակ։ Դեմ եմ Արցախը հաղաքարտ դարձնելուն չի կարելի որտեվ այս երևի 90-ական թվականներից սկսած ես միշտ դա տեսնեմ Արցախը փորձում են դարձնել հաղաքարտ այս սա է փորձում վաճառել սա է փորձում հանձնել ոչ ոք ոչ այդ փորձը կանի ոչ էլ այդ փորձը իրեն կթույլատրվի իրականում սա խանգարում է եւ նորմալ բանակցությունների եւ սթափ մտածողությանը եւ ավելին դա էլի թույլ է տալիս մանգալ թշնամիներ, որոնք կարծես թե փորձում են կործանել մեր երկրները, լինի դա Արցախի հանրապետություն թե Հայաստանի հանրապետություն, ինչի իմ համար նույն Հայաստանը։ Կրկին պետք է հարցնեմ, ով է թիվ 1 պատասխանատուն այդ զգացողության եւ այդ պատասխանատվության, պարոն Բաբեն։ Ես կարծում եմ բոլոր նրանք, ովքեր փորձում են դա դարձնել խաղակարդ, եւ այս պարագայում, եթե նախորդ խոսքի մեջ ես ասում եմ, որ իշխանությունը միանշանակ կրում է պատասխանատվություն
հասարակության մեջ անհանդուրժողականությունը թույլատրելու և սեփական օրինակով դա չվերացնելու համար, այստեղ ես կարծում եմ յուրաքանչյուրը պետք է իր դերը զգա, որտեղ այդ հարցում չի կարող լինել միայն մեկ պատասխանատու, որտեղ երբ դու ևս իշխանությանը մեղադրում ես, որ նա ուզում է վաճառել Արցախը, դա նույն հանցագործությունն է բարոյական իմաստով, ինչ երբ մեղադրում են ընդդիմությանը, որ նա փորձում է հրահրել պատերազմը, որպեսզի գա իշխանության։ Ես այստեղ տարբերություն չեմ ցուցում։ Բայց համարժեք մեղքեր են, պարոն Բաբա։ Սուտը համարժեք է, անկախ նրանից ումից է նա դուրս գալիս։ Շանտաժը չունի քաղաքական հայրենիք, ցենց ասենք։ Եվ այստեղ չի կարող արդարացում լինել, դե գիտեք, ես ընդդիմության մեջ եմ, դրա համար ես կարող եմ ինձ թույլատրել նման բաներ, ոչ, ընդ որում անկախ նրանից, ով է այսօր ընդդիմությունը, ոչ ոք դրա իրավունքը չունի, եթե խոսքը գնում է բարոյական գնահատականի մասին, սրա մասին է խոսքը։ Ով պետք է կանգնի և ասի ձայներդ կտրեք և տեղներդ նստեք։ Այդպես չեմ սիրում այդ նախադասությունը, գիտեք, տեղներդ նստեք։ Այնպիսի տպավորությունն է, որ ամբողջ հանրապետությունը պիտի տեղները նստի, իսկ տեղ մանգալը մի քիչ դժվար է յուրաքանչյուրի։ Կարելի էր երիտասարդին, ով ազատության հրապարակում վերկացավ և հայտարարեց, որ Բակո Սահակյանի գլուխը քարերով կջարդենք, իրավունք ունենք ասելու ձայնդ կտրիր, տեղդ նստիր։ Չէ, ես կարծում եմ այդ երիտասարդին պարզապես պետք է ենթարկել քրեական պատասխանատվության։ Չեղավ։ Շատ վատ է, որ չեղավ, շատ վատ է, որ չեղավ, նման մարդիկ, նման կոչերի համար պետք է դատապարտվեն, ոչ մի, կարծում եմ դատապարտվել հանրության կողմից եղավ, բայց նաև պետք է կրեն քրեական պատասխանատվություն, յուրաքանչյուր կոչ, և այստեղ կապ չունի, ճիշտ ասած, իհարկե շատ վատ է, որ կոչը վերաբերվում էր Արցախի Հանրապետության նախագահի, բայց յուրաքանչյուր նմանատիպ կոչ միանշանակ պետք է դատապարտվի, եթե մարդը խոսում է գլուխը քարով, հա, կոտրելու ցեխելու մասին, սա որոշակի ագրեսիվ մտածողություն է, և նա պետք է կանխվի։ Իշխանությունը չպետք է առաջին դեմքը, չպետք է վեր կենա և հստակ դատապարտի, որ ընդդիմության բերանն էլ ընդեղ փակի, խոսելու տեղ չթողի ընդդիմությանը։ Ես կարծում եմ պետք է, եթե չեմ սխալվում, կուսակցություն այսպես ասած իշխող դատապարտել է, բայց ճիշտ ասած իմ համար ավելի կարևորը, որ նա կրի պատասխանատվություն քրեական։ Դուք ասացիք հանրությունը դատապարտեց, բայց վստահ եմ, որ հանրության մեջ եղան նաև մարդիկ, ովքեր մտածեցին, իսկ ինչու ոչ։ Դե կլինեն, ինչու՞ չէ, կլինեն այդ տեսակ մարդիկ միշտ էլ կան։ Ամենակարևորը, որպեսզի այդ տեսակ մարդկանց մտածողությունը չդառնա գերիշխող, իսկ ժամանակ առ ժամանակ մեր հանրության մեջ գերիշխող դառնում է ագրեսիան։ Մենք դրա օրինակները տեսել ենք այս տարիների ընթացքում, երբ որ մեծամասնությունը սկսում է արդարացնել բռնությունը։ Այնպես չի, որ մենք այս 30 տարի ապրել ենք միայն սիրով հանդուրժողականության մթնոլորտում, մենք ապրել ենք նաև ագրեսիա քարոզող մթնոլորտում։ Մենք հույս ունենք, որ մեր կյանքը փոխվելու է իշխանապոխությունից հետո։ Մեր կյանքը կարող ենք փոխել միայն մենք, իշխանությունը կարող է դրան որոշակի չափով։ Իսկ մեկ տարի առաջ մենք փոխեցինք միայն իշխանություններին, փաստորեն։ Մենք մեզ փոխեցինք։ Մեկ տարի առաջ ես էլի առիթ եմ ունեցել խոսել, որ անձամբ իմ համար շատ ավելի կարևոր են համակարգային փոփոխությունները, մեկ, և որոշել, թե ինչ արժեքային համակարգում ենք մենք ուզում տեսնել Հայաստանը։ Սահմանել ենք այդ նիշերը մեզ համար։ Կարծում եմ ոչ դեռ, կարծում եմ դեռ ոչ, համենայն դեպս այն, ինչ վերաբերվում է արժեքային համակարգին, այստեղ կոնկրետացում է պահանջվում, մենք տեսնում ենք մեր հանդուրժողականության միջավայրում և ինչ քայլեր ենք անում, որպեսզի նպաստենք դրան, և ձեր ասած այդ երիտասարդի դատապարտելը կամ քննադատելը պետք է տեղավորվեր այս քաղաքակրթական և արժեքային համակարգի շրջանակում, և ոչ միայն իրա, մենք բազմաթիվ կոչեր ենք լսում, բռնության, վիրավորանք, ուրեմն բոլոր կողմերից, եկեք անկեղծ խոսենք, որտեղ եթե մենք սկսում ենք դա տարանջատել,
մենք միանգամից դնում ենք դու արդարես քեզ թույլատրվում է, իսկ քեզ ոչ։ Եվ ո՞ւմ ասում ենք թույլատրվում։ Չէ, պարզապես ընտանիքը միշտ հայր է ունենում, պարոն բաբա։ Պետությունը միշտ հայր է ունենում։ Ես մի քիչ այդ Գիտեք, ես շատ ինքս Այն ինչ կարող է իրեն թույլ տալ երեխան, կինը, գուցե հայրը չի կարող իրեն թույլ տալ ընտանիքի մեջ։ Սովետական միության մեջ ստալինական թվականներին այդքան կարգին մարդեր ապրում։ Երբ որ համատարած մատնություն էր, դաժանություն էր, այդքան կարգին մարդեր ապրում։ Եթե դու ուզում ես լինես կարգին մարդ, դու կլինես ուզած պայմաններում։ Ոչ ոք քեզ չի կարող ստիպել դառնալ սրիկա, եթե դու այդ ցանկությունը չունես։ Եվ հաճախակի, երբ դու անում ես սրիկայություն, դու միշտ ման ես գալիս արդարացի պահանջ, արդարացումներ, թե ինչու ես դու սրիկայություն անում։ Վտանգավոր չէ այդ ընտրելու հնարավորությունը տալ մարդուն։ Ընտրությունը մարդ միշտ ունի, եւ սա գալիս է, կարծում եմ, ամենամեծ իրավունքը, որը տվել է Աստված մարդուն, դա ընտրության իրավունքն է։ Ուզում ես կարգին մարդ լինել, ընտրի, դա, ուզում ես սիրկան լինել, դու ես, քո ճակատագրի հեղինակը, քո բարոյական հեղինակը, բարոյականության հեղինակը դու ես, հենց որ դա դրեցիր ուրիշի վրա, դու կորած ես։ Երբ ենք ընտրելու ամենալավը, պարոն բաբան, վերջում, երբ ենք մենք լավը դառնալու ի վերջո։ Շատ անձնական հարց, շատ, չգիտեմ, ես չեմ կարող ուրիշների մասին խոսել։ Մեր պետությունը։ Ой, մեր պետությունը։ Այ երբ միգուցե կատարվի այն ամեն ինչի մասին մենք հիմա խոսում ենք, հա, այդ հանդուրժողականությունը իրար հարգելը, հասկանալը, որ ուժը քեզ տալիս է հնարավորություն նաև լինել ավելի հանդուրժող, որ այն, որ դու ընդդիմություն ես, դեռ չի նշանակում, որ քեզ ամեն ինչ թույլատրվում է։ Այ երբ որ մենք, ցենց ասեմ, երբ մենք ինքներս մեզ համար սահմանենք բարոյական չափանիշներ, մեզ համար, այլ ոչ ուրիշի համար, մենք կսկսենք դառնալ լավը։ Մենք այսօր զբաղված ենք դրանով, որ սահմանում ենք այդ բարոյական չափանիշները ուրիշի համար, համարելով, որ մենք իդեալական ենք։ Շնորհակալ եմ, պարոն Բաբան, մի քիչ գուցե ոմանց համար բարդ հարցազրույց էր, բայց վստահ եմ խիստ ուսանելի։ Դե մենք էլ ես էլ պարզունակ մարդիկ չենք էլ։ Շնորհակալ եմ։ Այսօր իմ հյուրը Ռուբեն Բաբայանն էր, ամուր եղեք, հանդիպենք վաղը։